Սա իմ սիրելի շենքն է։ Այստեղ նախ գինում էլ էին մարդիկ ապրում, ովքեր տուն չունեին, այսինքն մանկատան երեխաները, հիմա էլ մարդիկ են ապրում, ովքեր տուն չունեն, Արցախ այդ ժամանած մեր հայրենակիցները, Հայաստանի լավագույն կացարանը, համեցիք։ Եվ արև ձեզ։ Վանաձորցի Լիլիա Աբրահամյանը նախկին մանկատան շենքը կացարան է դարձրել տասնյակ արցախցիների համար, որոնք տուն են կորցրել, վիրավոր դարձել կամ աջակցության կարիք ունեն։ Բոլորի խնդիրներն իրեն է համարող կինն ասում է, կամավոր է անում ամեն ինչ, բայց միայնակ չէր կարող գործը գլուխ բերել, բարեգործներն իրեն են գտնում, ինքը բարեգործներին։ Ամեն ինչ արվում է հիմնականում դրսի ներդրումների հաշվին։ Մենք մեր երկրում այդքան մարդիկ չունենք, որ կարողանան այսքան մարդ պահել, կդժվարանայինք առանց դրսի օգնության։ Թե պատերազմի 44 օրերին և թե դրանից հետո հաշմանդամության բազմաթիվ սայլակներ, հենակներ, անհրաժեշտ պարագաներ է հասցրել դրանց կարիքն ունեցողներին։ Մեր կացարանում է կային հաշմանդամություն ունեցող անձինք, ի ուրախություն մեզ շատ զարմանալիորեն մարդոր տարիներով անկողնային հաշմանդամ ա եղել, արդեն սրա կարիքը չունի, ինքն իր ավոտքը քայլում ա։ Հրաշքի նման մի բան էր մեր կացարանում։ Ասում է կացարանի բոլոր բնակիչներով ասես մի ընտանիք են դարձել։ Ուրախությունն իրար հետ կիսում են, տխրության դեպքում միմյանց փոփում։ Հա, պրիվիվկա են արել 1.5 ամսական, այստեղ ծնվել և իր անունը տրել են իր զոհված հոր եղբոր անունով։ Հայերեն հիմա ասա, արև չեմ հասկանում։ Կանանց միամսյակի առիթով կացարանում տղամարդի եռուզեռ էին սկսել։ Միահամուռ մաքրության գործեր էին անում, կանանց համար ուտելիք պատրաստում, սուրճ հյուրասիրում։ Հա, բայց սա հաղթանակ է, բա որ Ռուբոն էլ սուրճ էր եփում, դա առհասարակ անսպասելի էր էլի։ Այստեղ է իր օրվա մեծ մասն անցկացնում նաև 16-ամյա Դոնարան։ Մանկատան նախկին սանը 1 տարի առաջ դարձել է Լիլիայի 3-րդ երեխան։ Երիտասարդ կինը հոգ է տանում նրա մասին, կյանքի հմտություններ սովորեցնում ու պարտավորություն կրում օգնելու, մասնագիտություն ու լավ ապագա ունենալու հարցում։ Մանկատան լուծարումից հետո, երբ որ արդեն երեխաներին այլ մանկատներ պիտի տեղափոխեն, իր քույրիկը ստացավ բնակարան պետությունից, և քանի որ Դոնարան մեծ էր, մենք թույլ չտվեցինք, որ գնա, դրա համար ինքը դարձավ իմ աղջիկը, իմ օրինակը, ես խնամակալություն ձևակերպեցի, որպես ինքը կարողանա քույրիկի հետ ապրել։ Հիմա քույրիկն ու ինքը միասին տուն ունեն, բնակարանն են, կահավորված, վերանորոգված, ամեն ինչով, քույրիկն արդեն աշխատում է 2 օրը, միջնորդել ենք, որ աշխատանք ունենա, Դոնարիկն է դպրոցում սովորում է, ինքը իմ աղջիկն է մի խոսքով, իմ 3-րդ երեխան։ Լիլիան Վանաձորի մեկ այլ հաստատության ընտանիքի աջակցության կենտրոնի ղեկավարն է։ Կենտրոնն էլ սոցիալական ծրագրեր է իրականացնում, որոնցից բացի իր կատարած բոլոր աշխատանքները կամավոր է նախաձեռնում։ Ասում է, դրա համար աշխատավարձ չի ստանում, ոմանք կասկածում են, մյուսները զարմանում, ուրիշները ձեռքները թափ տալիս, բայց ուրախ է, որ շատերը հավատում են, վստահում, անգամ միանում իր գործին։ Ու երբեմն այդ հարցն ինձ տալիս են, լավ, ինչ-որ մի ժամանակ կգա, չէ, ինչքան ժամանակ եք պատրաստում այդ ամեն ինչը անել, անշահախնդիր, ես ասում եմ, ես իմ շահն ունեմ, վերջո այս մարդկանց շնորհակալությունը և նրանց, ովքեր գնացել են, ես հաշվել եմ, որ եթե ես գնամ Ստեփանակերտ, ես 4 տարվա հյուրանոցային պահուստ ունեմ, օրը մեկի տանը մնալու, եւ էլ դրա կարիքը չի լինի հյուրանոցում մնալ, հույս ունեմ, որ կընդունեն։ Իհարկե կարծրատիպեր կար, որ մարդիկ գալիս են, չգիտես անշնորհակալ են եւ այլն, բայց մենք պետք է նաեւ դիտարկենք այդ այն տեսանկյունից, չէ՞, որ մի երկրաշարժ էր եղել, բոլորս ոտաբոբիկ փախել էինք ու ստրես էինք ապրում, երբ որ ոչինչ մեզ չէր եղել։ Այս մարդիկ միանգամից այդ ստրեսի մեջով անցել են, եկել են այստեղ, չգիտեն իրենց ինչ ապագա սպասում, առհասարակ պետությունն ինչ կանի, բնակիչներն ինչ կանեն, ոչինչ չենք հասկանում։ Ու ինձ թվում ա մենք բոլորս այդ իրավիճակում մեզ այդպես կպահենք, բայց հիմա արդեն որիշ մի ժամանակ անցել է, հիմա արդեն այլա, կոնկրետ մեր կացարանում բոլորը լավն են, չէ՞, մենք բոլորս։ Լիլիա Աբրահամյանը նվիրատուների միջոցով տարբեր բարեգործական ծրագրեր է իրականացնում նաև Լոռու գյուղերում։ Այս պահին գնում ենք Արևաշող։ Համայնքից համայնք է գնում, գտնում սոցիալապես անապահով ընտանիքներին, որոնք վատ վիճակում են, բայց ի վիճակի են ոտքի կանգնելու։ Բարեգործների միջոցով նրանց կթուկով, կենցաղային տեխնիկա, սնունդ և հագուստ նվիրում։ Բարև ձեզ։ Կարելի է ընտանիքների կարիքի գնահատում ենք անում, հասկանանք տվյալ ընտանիքին ինչով օգնենք, որպես իրանք ոտքի կանգնեն։ Հիմա ձեր գյուղապետը նաև ձեր ընտանիքի տվյալը տվեց։
Արդեն 4-5 տարի բարեգործությամբ զբաղվող Լիլիան համոզվել է, սոցիալապես անապահով ընտանիքների հետ աշխատանքն ու առհասարակ բարեգործությունն իր դժվարություններն ունի։ Երկարատև անվճար օժանդակություն ստացող մարդիկ երբեմն սկսում են չսիրել աշխատանքը, սովորում են, որ իրենց պարտավոր են ու անընդհատ օգնության են սպասում, բայց շատ հաճախ լինում է նաև հակառակը, Լիլիան ասում է, հենց այդ դեպքերն են իրեն ոգևորում։ Իրականում երբեմն լինում են ընտանիքներ, որոնց համար ինչ-որ բան անում ես, փորձում ես իրենց կյանքի որակը փոխել, բայց հետո հասկանում ես, որ միևնույնն է, դրանից ոչինչ չէր փոխվելու։ Կան ընտանիքներ ու անհատներ, որոնց թվում է, որ դու միշտ պարտական ես, եթե մի անգամ օգնել ես, ուրեմն ամեն անգամ պարտական ես, նույնիսկ զանգում ասում են, արդեն իմ սնունդը վերջացավ, երբ ես պատրաստվում բերել, բայց այդ բոլորի ֆոնին, երբ որ տեսնում ես ընտանիքներ, ովքեր քո արած ինչ-որ մի գործից, ոտքի են կանգնել, ստեղծել են, ավելացրել են, մի երեխայի կրթության են կարողացել տվել, չգիտեմ, մի անասուն ավելացրել են, տուն են վերանորոգել եւ այլն, դու հասկանում ես, որ արդեն բոլոր անշնորհակալները մղվում են հետին պլան։ Ու արդեն տեսնում ենք ոչ թե վատը եւ հենվում դրա վրա, այլ տեսնում ենք լավը, արած արդյունքը ամենալավով պիտի գնահատենք։ Ամեն օր բոլորի խնդիրներով ապրող երիտասարդ կինը միայն ուշ երեկոյան է շտապում տուն, մանկահասակ երեխաների մոտ, խոստովանելով, որ քիչ ժամանակ է ունենում նրանց համար։ Այ հիմա վերջ, բոլորի համար հաժամանակ ունենք, մեր երեխաների համար սովորաբար շատ ավելի քիչ, ինձ թվում արդեն ժամանակն է, որ հասնեմ իմ երեխաներին։